Պարոն Դանելյան, եւ մի հարցը իմ կողմից եւ վերաբերում է հարցը պահանջին։ Ես ուզում եմ, որ խոսեցիք այդ մասին իհարկե, բայց որպեսի հանրության համար մեկ անգամ եւս արձանագրի։ Ինչ է նշանակում, ինչպիսի տեսք պիտի ունենա մեկուսացման, լավ, մեկուսացման դեպքում քիչ թե շատ ավելի հասկանալի է, եւ ինքնա մեկուսացման պահանջը։ Արդյոք օրինակ, չգիտեմ, հորդորը, ով ջերմություն ունի, ինքնա մեկուսանա, այդպիսի պահանջ է եւ այլ, այսինքն տարընթերցուների տեղիք, որպեսի չլինի, խնդրում եմ ասեք ինքնամեկուսացման պահանջի մասը։ Պարոն Մերոզյան, ինքնամեկուսացման պահանջը իրավասում արմինների կողմից պետք է լինի ու հստակ պետք է ձևակերպված լինի նաև այդ կոնկրետ պահանջները, այսինքն ռեժիմ պետք է սահմանվի տնից դուրս չգալու եւ այլն, եւ դրա նկատմամբ նաեւ ոստիկանությունը ըստ անհրաժեշտության հսկողություն պետք է իրականացնի, եւ հետեւաբար եթե օրինակ անձին ինքնամեկուսացման ցուցում ա եղել, օրինակ կոնկրետ որևէ համայնքում ինքնամեկուսացվել եւ կա սահմանված ռեժիմ, այդ ռեժիմը խախտելու դեպքում, այսինքն մարդիկ երբ որ իրենց բնակության վայրը կամ իրենց նախընտրության մեկ այլ վայրը լքեն եւ ռեժիմը խախտեն, կենթարկեն պատասխանատվության։ Եվ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել նաեւ այն հանգամանքին, որ այս լրացումների իմաստը բոլորովին այն չի, որ մեր քաղաքացիներին մենք ենթարկենք վարչական կամ քրեական պատասխանատվության, այլ համաճարակը առհասարակ կանխելն է, եւ կհորդորեի նաեւ այդ պրիզմայով նայել, որ մեր նպատակը այն չի սահմանել մի կարգավորում, որ հնարավորություն տա քաղաքացիների համար ընկալելի չլինի, կանխատեսելի չլինի եւ իրենք խախտում անեն, հետո մենք ենթարկենք վարչական պատասխանատվության։ Մենք ճիշտ այդպես էլ ընկալում ենք կանխարգելի եւ այն մտադրություն, բայց արձագանքի դեպքում տեսքով, պարոն Դանելյանա, եւ այնուամենայնիվ ինքնամեկուսացման պահանջը պիտի լինի գրավոր, թե չկա այդպիսի պարտադիր բան։ Եթե պիտի լինի գրավոր, ով այդ իրավասու անձը, հասկացանք Պարետը, բայց Պարետը գուցե յուրաքանչյուր քաղաքացու մասով չի կայացնելու որոշում, չգիտեմ, խնդրում ես մասին արձագանքի տեսքով։ Ցուցմամբ, պարոն Մերոզյան, Պարետը ցուցմամբ կամ որոշմամբ կոնկրետ կսահմանի ռեժիմ եւ կսահմանվի այդ մանրամասները։ Այս պահին այդ մանրամասները սահմանված չեն, որովհետեւ արտակարգ իրավիճակի հիմքով արտակարգ դրության ռեժիմի մեր օրենսդրությունը նայում ենք թերի է եւ անհրաժեշտություն կա կատարելագործման։ Համաձայն եմ, որ այդ մասերը հնարավոր է նաեւ օրենքով ինչ որ մի փուլում կարգավորած լիներ, բայց այդ կարգավորումները չկան եւ դա ըստ անհրաժեշտության պարետի որոշմամբ կարող է հաստատվել։ Նաեւ մենք նախագծեր ունենք, որ հրատապության պայմանավորված այս պահին չկարողացանք բերել, բայց հետագայում նաև կբերենք լրիվ մանրամասնություններով, թե մեկուսացման, թե ինքնամեկուսացման, թե կարանտինի, թե օբսերվացիայի կամ այլ հակահամաճարակային սահմանափակող միջոցառումների։